Հանրային կարծիքի ուսումնասիրման հիման վրա Թիմ ոլորտում հմուտ կառավարում եւ վստահելի ղեկավար անվանակարգում The Leader 2025 մրցանակը շնորհվում է Մեղրի համայնքի ղեկավար Խաչատուր Անդրեասյանին։ Հայաստանի հարավային դարպաս, ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող համայնք, Մեղրի։ Խոշորացված համայնք, որ աչքի է ընկնում կայացած ենթակառուցվածքներով, առաջընթացի իր տեսլականով եւ կատարվող աշխատանքների բազմազանությամբ։ Տնտեսության զարգացում, մշակութային ակտիվություն, սոցիալական ծրագրերի բազմազանություն, զբաղվածության խնդիրների լուծում եւ նոր հնարավորությունների ստեղծում։ Այս ռիթմով է ապրում ներկայիս Մեղրին՝ շնորհիվ համայնքապետ Խաչատուր Անդրեասյանի։ Համայնքի ղեկավար Խաչատուր Անդրեասյանը ջանք ու եռանդ չի խնայում Մեղրիի զարգացման համար, սերտորեն համագործակցելով ինչպես կառավարության, այնպես էլ միջազգային գործընկերների հետ։ Համայնքապետի շնորհիվ փողոցները բարեկարգվում են, կոյուղային համակարգերը վերանորոգվում, շինարարական աշխատանքները վերահսկվում, որպեսզի Մեղրին ներկայանա նոր, արդիական եւ միաժամանակ իրեն հատուկ դիմագծով։ Շենքերի տանիքների վերանորոգումը, վերելակների արդիականացումն էլ իր հերթին հաջողված ծրագրերի թվում է։ Մեղրիում այսօր լուրջ աշխատանքներ են տարվում ճանապարհաշինության ոլորտում։ Կառուցվում են հյուսիս-հարավ մայրուղու Մեղրիի հատվածը, ինչպես նաև Նռնաձոր Մեղրի ավտոճանապարհը։ Չի անտեսվում նաև միջազգային ծրագրերին մասնակցությունը։ Ես որպես Մեղրու համայնքապետ, որպես մեղրեցի, հա, ես իմ հայրենիքը գտնում եմ եւ գերադասում եմ ամենաբարձր մակարդակի։ Ես ընտրվել եմ համայնքի ղեկավար, իմ նպատակն է եղել զարգացնել Մեղրին, վերակառուցել Մեղրին, շուրջ արդեն երկու տարին է լրանում, մենք արդեն մեծ ծրագրեր ենք ունեցել Մեղրի համայնքում, ծրագրերը շարունակական են եւ շարունակվելու է 2026 թվականին։ Ես ուրախ եմ, որ հայ եմ, ուրախ եմ, որ սյունեցի եմ, եռակի ուրախ եմ, որ մեղրեցի եմ։ Համայնքն էլ ավելի ֆունկցիոնալ դարձնելու նախաձեռնության շնորհիվ Մեղրին գրավիչ է ոչ միայն տեղի բնակիչների, այլև զբոսաշրջիկների համար։ 2026 թվականին Մեղրին ստանձնելու է ԱՊՀ երկրների մշակութային մայրաքաղաքի դերը, ինչը թե մեծ պատիվ է, թե ներդրված ջանքերի արդյունք է։ Մեղրեցին համայնքի ղեկավար Խաչատուր Անդրեասյանի գլխավորությամբ ամուր կանգնած է հողին, հաստատակամությամբ դառնալ ոչ միայն օրինակելի համայնք, այլև ծառայել հայրենիքին՝ այն շենացնելով։ Սկզբունք, որ հայրենասիրության արմատն է։